Փաշինյանն ասում է, եթե ինքը չընտրվի, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժ անում Փաշինյանը և արդյոք դուք եք այն մարդը, ում հետ կարող է նա այդ կերպ խոսել։ Շանտաժ է, և եթե ինքը մնաց, անպայման պատերազմ է լինելու, ինքը չեղա, պատերազմ չի լինելու։ Շանտաժ է իհարկե։ Ու պրիտոմ սեպտեմբեր ամսին լավ ա օրն էլ չի ասում։ Հիմա էլ ամեն ինչը դրած մի կողմ, գյուղերն ու քաղաքները, ռայոններն ընկած, են քարտեզները, սա քեզ, սա քեզ, սա քեզ։ Դա պարզապես նախ ցույց է տալիս, որ այդ իրա չակերտավոր խաղաղությունը, որ ասում է, դա ստեղծել է ինքը։ Եթե վաղը Փաշինյանը, Աստված չանի, ես չէի կամենա, ինֆարկտը խփի, մեռնի, ուրեմն մինչև հուլիսի 7-ը պատերազմ է լինելու։ Ինչ եք կարծում։ Այսինքն այդ խաղաղությունը բերել է մենակ իրա և իրա շրջապատի համար, որ դաշտը սկսեն թալանեն, ես իմ ինչ որ, ինչպես ասեմ, թալանեն, թե ինչ անեն, իրանց համար են բերել, մեզ համար խաղաղություն իրանք չեն բերել։ Էդի բերել են իրա տեղերը, իրանց տեղերը, իրանց աթոռները ամրապնդելու համար այդ խաղաղությունը, մեզ համար չի, որովհետև ըստ իրա, եթե ինքը չընտրվի, պատերազմ, ինչ ասել է ինքը, դա Հայաստանի համար է բերել խաղաղությունը, թե իրա համար է բերել, ստեղ հարց է առաջ գալիս։ Ոչ մեկ դրա այդ հարցը տվել են իրան։ Խնդրում եմ, փոխանցեք այդ հարցը իրան։ Իրա համար է բերել, իրա շրջապատի համար է բերել այդ խաղաղությունը, թե Հայաստան երկրի համար է բերել։ Ես այդպես էլ դրանից բան չեմ հասկանում, այդ մանիպուլյատորից։ Ինչ է կարծում, հիմա այդ պատերազմը որ դադարեցված է, դա համարվում է որպես պատերազմ, խաղաղություն։ Ոչ, էդի, եթե գիտես ինչ ա, նման է մի բանի, որ մարդ, որ ուզում է մի ընկերության մեջ լավ տեղ լինի, բայց ինքը ոչ մի բանով չի լինում, սկսում է ինչ-որ մի բան նվիրել, մի բան տալ, հասկանում ես, որպեսզի հավասարվի, էլի, այդ ընկերության մեջ։ Այ այդ ձևի բան է ստացվում։ Ա, չի լինի։ Չի լինի, պատերազմ չի լինի։ Պատերազմ չի լինի, վախեցված չի։ Դե ասում է, այն մարդը ասում է։ Ադրբեջանցիների, նրանց դիվանագիտությունը ուրիշ, նրանք խաբելու համար, այն որ ասում է, էլ բան չունեն։ Չգիտեմ, նրանք կարող է էսիս ստից դադար մադարա, բայց հետագայում լինի, ես ինչ գիտեմ, չեմ կարող ասել։ Աստված չանի լինի, բայց դե ով գիտի։ Դե հիմի դե շանտաժներն է անում, ժողովրդին վախցնում է, այդ մեկ։ Օրինակ դու ոնց իմացար, որ սեպտեմբերին, ինքը որտից իմացավ, որ սեպտեմբերին պատերազմը կլինի։ Իսկ ինչի համար պատերազմը լինի։ Դու, եթե դու ուզում ես իշխանություն գլուխը մնաս, դու այդ իրավունք չունես այդպիսի բաներ հայտարարես, թեկուզ պատերազմ էլ լինի, իրավունք չունես այդպիսի բաներ ժողովրդի մեջ պարակնում գցես, թե սեպտեմբերին պատերազմ ա լինելու։ Բայց ինչի համար, դու չէ որ երկրի ղեկավարն ես, դու ինչ իրավունք ունես ասես սեպտեմբերին պատերազմ ա լինելու, կամ էլ ինչի համար պետք է ասի, որ ժողովրդին վախցնում է։ Բա ինչ ա որ շանտաժ չի, ոնց կարելի ա պետության այրեկաղն ասի, ես որ չընտրեմ, խետը ով ես, ուրեմն նշանակ դու ես կռիվ անող, էլի կռիվ գցողը դու ես, էլի իր արտահայտությունները, որ ինքն ա կռիվ սարքում։ Չի կարելի, այդպես պետության այրը իրավունք չունի այդպես խոսք ասել։ Ես չլինեմ, դե որ ես էլ չլինեմ, կարող ասկե խոտել չաճի, դա չի կարելի այդպես բան ասած, էլի, ես չեմ ընդունում, սխալ ա։ Դա շանտաժ ա, չի կարելի։